Այսօր, օգոստոսի 25-ին, Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել են ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, նրա ավագ որդին և ևս չորս անձ։ Ինչպիսի՞ն են քաղաքացիների կարծիքները։ Առանց հիմնավոր պատճառի ոչ մեկի չեն ձերբակալի։ Ուրեմն խնդիր կա, որ ձերբակալել են, ճիշտ են արել։ Էդ պետք է ոստիկանները պատասխանեն, ես ինչ գիտեմ։ Տեղյակ չեք։ Չէ, տեղյակ չեմ, անկեղծ։ Շատ ճիշտ են արել։ Հա։ Որպես ղարաբաղցի եմ ասում։ Շատ լավ են արել։ Ռոբերտ Քոչարյանը մարդասպանը, գող ավազակը։ Այդ կուկուրուզը որ ինքն է ջարդել, այդ մարդկանց դե բանին խփեց Քոչարյանին, չէ, Քոչարյան չեն, Վազգեն Սարգսյանը ինքը խփեց իր բաներով։ Ես կողմ եմ, որ բռնել են։ Ինչպես միշտ բոլոր հարցերում լավ չի։ Այդքանը կարող եմ ասել մենակ։ Սա հերթական ժողովրդին մոլորեցնելու, ժողովրդին զբաղեցնելու մի ձև է, որ արդեն վաղուց որդեգրվել է այս քաղաքականության մեջ, արդեն բազմաթիվ տարիներ է, եւ շատ մեծ ցավ եմ ապրում եւ ապրում եմ նրա համար, որ այսօր ես շատ ծանր եմ տանում այս քաղաքական իրավիճակը եւ այն զզվելի անտարբերությունը, որ մեկը մյուսին արդեն նվիրել են։ Ժողովուրդը այնքան իրար նկատմամբ սերն ու հավատը կորցրել է, որ հարազատներն անգամ իրար չեն կարողանում այս սև ու սպիտակի ֆոնի վրա ապրեն։ Ինձ համար շատ կարևոր է, որ մարդիկ արդեն գիտակցական են մակարդակի վրա լինի հայը, որը որ ինքը միշտ եղել է։ Եվ չեմ ուզում այս մանրակրկտորեն թափթփուկային վիճակները բոլորի սրտի վրա խոչընդոտ լինի։ Ամբողջ Facebook-ը, ամբողջ ինչ որ ասենք այդ լրատվությունները արդեն սպանել են մեզ։ Ոչ մի բան։ Ոչ մի կարծիք չունեմ։ Ձեզնից եմ լսում առաջի անգամ այդ ինֆորմացիան։ Բոլորովին։ Իսկ ո՞նց եք վերաբերվում Բացասական։ Ձերբակալվելուն, թե Ռոբերտ Քոչարյանին։ Ձերբակալվելու փաստին։ Իրական տեղեկացված չեմ, ես չեմ կարող ինչ-որ բան ասեմ։ Կներեք, էլի հիմա Շատ ուրախ ենք։ Այդքան բան, շատ ուրախ ենք։ Իսկ ինչ եք կարծում, երկար կմնա նա անազատության մեջ։ Երկար այնքան լավ։ Ես էլ ուրախ եմ։ Հաճելի նորություն էր։ Եթե ինձ մնա, կուզեմ միշտ մնա։ Դուրս չգա ընդհանրապես։ Չգիտեմ։ Պետք է որ մնա։ Եթե իմ կարծիքն եք հարցում, ես ուզում եմ որ մնա։ Չգիտեմ, այդ արդեն Նիկոլը ոնց կորոշի։ Բայց ես որ լինեի, ես իրանք վերացնեի։ Չեմ կարող ասեմ։ Աստված տա շուտ դուրս գա։ Ինձ թվում է ոչ, որովհետև գիտեք, արդեն ժամանակն է, որ չի կարելի էլի, գիտեք, չեմ ուզում ես ինչ որ բաներ ասել, որ դա իմ, ասենք, ցանկությունը, իմ ցանկությունը ոչ մի բանտարկյալ չեմ ուզում տեսնել։ Ճիշտ ասած, ինձ չի հետաքրքրում ընդհանրապես։ Իմ կարծիքը այստեղ նշանակություն չունի։